Ակնհայտ է, որ COVID-ի դեմ պատերազմը աշխարում չի ավարտվել, այն նոր թափ է առնում, եւ աշխարը որպես արդյունավետ միջոց է գտել ըստ էության բնակչության զանգվածային պատվաստումը։ Պատգամավորներ, լրություն խնդրում եմ։ Բազմից առիթ եմ ունեցել կարծիք հայտնելու այդ մասով, որ այս հարցում Հայաստանը իրավունք չունի հապաղելու եւ հետ մնալու աշխարից, եւ ապահովելով պատվաստման կամավորության սկզբունքը, միևնույն ժամանակ պետությունը պարտավորություն ունի ապահովելու պատվաստման համար բոլոր անհրաժեշտ պայմանները, պատվաստանյութը եւ այլն։ Ես ճիշտ ասած ուսումնասիրեցի վերջին վիճակագրությունը պատվաստումների հետ կապված, որ իրականացվում է աշխարհում, մասնավորապես COVID-19 stats get life կայքեջը, որը ամենօրյա կտրվածքով ներկայացնում է տեղեկատվություն։ Այսպիսի պատկեր է արձանագրվում ամբողջ աշխարհում ապրիլի 12-ի դրությամբ արդենիս պատվաստվել է 608 միլիոն 384 հազար մարդ։ Եվրոպայում, ընդ որում դա ազգաբնակչության աշխարհի 8%-ն է շուրջ։ Եվրոպայում շուրջ 70 միլիոն 637 հազար։ Ազգաբնակչության շուրջ 15%-ը։ Առաջատար է Իսրայելը, 58% ազգաբնակչության արդենիս պատվաստվել է, Մեծ Բրիտանիա 47.6, ԱՄՆ 36.6, 36.3 ներեգություն, Չիլին, Քաթարը, Բահրեյնը եւ այլն, բազմաթիվ երկրներ արդեն 30%-ից ավելի պատվաստումներ ունեն։ Հայաստանում իրականացվել է դեռևս ապրիլի 12-ի դրությամբ 565 հոգու պատվաստում։ Մենք էապես հետ ենք մնում, ինչպես հարևաններից, տարածաշրջանի երկրներից, այնպես էլ ԱՊՀ երկրներից։ Մասնավորապես Վրաստանում արդեն իսկ երեկվա դրությամբ 20,000-ից ավելի մարդ է պատվաստվել։ Ան Խաչատրյան, ժամանակ արվեց, ավարտվեց, ես խնդրում եմ բոլոր գործընկերներին, մենք նախորդ նիստը տենց բան մոտեցանք, բայց այս անգամ խնդրում եմ բոլորս պահպանենք, հա։ Այդուհանդերձ չպատվաստված երկրների շարքում, որոնք շատ չեն, այդուհանդերձ այնպիսի երկրներ են, որտեղ զրո է ստեյության պատվաստումների քանակը, Զամբիա, Կամերուն, Մադագասկար, Կոնգո եւ այլն։ Հարց հետևյալն է, արդյոք կառավարությունը տեղյակ է այս վիճակագրությունից։ Ինչն է պատճառը, որ այդուհանդերձ մենք հետ ենք մնում աշխարից եւ տարածաշրջանից, եւ ինչն է չի բավարարում, միջոցները չեն բավարարում, ինչ է կոնկրետ պատճառները, որովհետեւ կարծում եմ այստեղ հապաղել մենք չենք կարող։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, համեցեք։ Շնորհակալություն հարցի համար։ Լիարժեք ձեզ հետ համաձայնեմ, որ այո, պատվաստանյութը եւ պատվաստումների գործընթացը այն կարեւոր միջոցառումն է, որը որ երկրները փորձում են բավարար չափով իրագործելով շանս տալ վերադառնալու բնականոն կյանքի եւ ի վերջո COVID-ի համավարակի դեմ պայքարը նոր էտապի տանելու։ Հայաստանը 2020 թվականից սկսել է ձեռնարկել միջոցներ COVID-ի դեմ պատվաստանյութի նախնական պայմանավորվածություններ ձեռք բերելու առումով, բանակցությունները վարել ինչպես միջազգային հարթակի միջոցով, այնպես էլ երկկողմանի բանակցություններ, եւ մենք փոքրաթիվ քանակով պատվաստանյութեր ստացել ենք նախորդ տարվա վերջին եւ այս տարվա սկզբին։ Անցած շաբաթ վստահ եմ տեղյակ եք, որ արդեն իսկ ունենք երկու խմբականակ ներմուծված, դա Սպուտնիկ V պատվաստանյութն է եւ AstraZeneca, եւ Երևանից Հայաստանում սկսվել են լայնամասշտաբ պատվաստումային գործընթացները։ Եվ ես իհարկե այս ամբյոն օգտագործելով պիտի նշեմ, որ մեր քաղաքացիների կողմից պատվաստումների գործընթացին ակտիվ մասնակցությունը անչափ կարեւոր է եւ ամեն օր COVID-ով վարակվածների վիճակագրությունը նայելով, իհարկե մենք ցավ ենք ապրում, որ ունենում ենք նաև մահեր ամեն օր, եւ պատվաստումները պիտի տան հնարավորություն կանխելու հիվանդացությունը, կանխելու հիվանդացության ծանր ընթացքները եւ զերծ մնալու մահերից։ Շնորհակալություն, արձագանք եք։ Արձագանք։ Շնորհակալություն, Տիկի նախարար։ Այդուհանդերձ դուք մի առիթով հնչեցրեցիք, որ մինչև տարեվերջ պլանավորում ենք 600-ից 700 հազար մարդ պատվաստել։ Այդուհանդերձ դա կլինի ազգաբնակչության 20-25%-ը։
Ինչպես ես վիճակագրությունը նշեցի, իմիջալուց եթե երկար թվարկեմ, շատ ու շատ երկրներ արդեն բավականին տոկոս են ապահովել, տարեվերջում 20-25%-ը կարծում եմ այդուհանդերձ էլի կլինի այնպիսի իրավիճակ, որ երկրներից առաջադեմ աշխարհից, տարածաշրջանի եւ այլն, որպեսզի հետ չմնանք այդ մասով, տիկի նախարար։ Եվ առիթ օգտագործելով ես չեմ կարող հարց չուղել նաեւ մահացության հետ կապված COVID-ի մասով։ Տեսեք, Հայաստանի վիճակագրությունը էլի ապրիլի 12-ի դրությամբ 1 միլիոն բնակչության հաշվարկով մեր ցուցանիշը 1265 է եղել, որը էապես բարձր է հարևան պետությունների համեմատ։ Իսկ շատերից նաև անգամներով է բարձր։ Որն է դրա պատճառը, որ այդուհանդերձ նման բարձր մահացություն ունենք հարևանների համեմատությամբ, եւ երկրորդ մասը, նախկինում, երբ որ վիճակագրություն էր մահացության վերաբերյալ ներկայացվում էր սեռատարիքային բաշխվածությունը, հիմա այդ վիճակագրությունը չի ներկայացվում։ Ինչու՞։ Ես դա կարծում եմ, դա կարևոր ազդակ է նաեւ ազգաբնակության համար։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, նշեմ, որ արդեն իսկ պայմանավորվածություն է ձեռք բերվել բարձր մակարդակում Ռուսաստանի Դաշնությունից 1 միլիոն դոզա ուրեմն պատվաստանյութ ձեռք բերելու, և բացի դրանից այլ պայմանավորվածությունները ևս հաշվի առնելով, մենք ամենևին համարում ենք հնարավոր, որ մինչև տարվա վերջ կկարողանանք իմ կողմից մատնանշված նշաձողը ապահովելու և քաղաքացիների բնակչության մոտ 20%-ը մինչև 20%-ի պատվաստման գործընթացը կազմակերպելու։ Այո, ճիշտ եք ասում, շատ երկրներ, ուրեմն պատվաստման գործընթացի ուրեմն վիճակագրություն են նայելով, մենք տեսնում ենք, որ որոշակի տոկոսներ ապահովել են, բայց ես վստահեցնում եմ, որ միայն մի քանի երկրներ են, որ մինչև 30-40% են ապահովել, բայց երկրների մեծամասնությունը դեռ 1-ից մինչև 15%-ի շրջակայքում են գտնվում։ Անդրադառնալով մահացության ցուցանիշներին, ուրեմն կուզեի նշել, որ պետք է նաև մատնանշել վիճակագրությունը վկայակոչելիս հիվանդացության աստի ուրեմն թվերը, և եթե մենք դիտարկում ենք հիվանդացածների մեջ մահվան ուրեմն համամասնությունը, ապա Հայաստանը գրանցել է 1.7%-ի մահվածության ցուցանիշ, ինչը միջին համաշխարհային մակարդակից միջին համաշխարհային մակարդակից բավական ցածր է, միջինը 2%-ն է։